բոլորին, ձեզ հետ է Հասմիկը։ New Way անգլերեն լեզվի կենտրոնը այսուհետ պատրաստելու է տեսանյութեր, որի միջոցով անգլերենի ուսուցումը ձեզ համար կդառնա ավելի հետաքրքիր, արդյունավետ եւ մատչելի։ Մինչ անցնեն այսօրվա թեմային, եկեք անդրադառնանք այն հարցին, թե արդյոք անգլերենը բարդ լեզու է սկսել սովորելու համար, թե ոչ։ Անգլերեն այսօր խոսում են գրեթե բոլոր բիզնեսմենները։ Անգլերեն այսօր խոսում են գրեթե բոլոր ճանապարհորդողները։ Անգլերենը համացանցի լեզու է։ Անգլերենն այսօր գիտության լեզու է։ Եվ ի՞նչ եք կարծում։ Հնարավոր է որևիցե լեզու ունենալ այսքան տարածում, որքան անգլերենը, եթե լիներ դժվար։ Իհարկե ոչ։ Այսօրվա մեր թեման է անգլերենի ժամանակաձևերի վերլուծությունը։ Գնացի, գնում էի, գնացել էի։ Բոլոր նախադասությունները կատարվել են անցյալում, բայց կախված նրանից, թե ինչ ենք ուզում հաղորդել լսողին, օգտագործում ենք համապատասխան ժամանակաձևը։ Բոլոր նախադասությունները անցյալում էին, բայց ունենք ոչ միայն ժամանակ անցյալ, այլ ունենք գործողության ձև։ Երբ ես այցելեցի նրան, նա գնաց, երբ ես այցելեցի նրան, նա գնում էր, երբ ես այցելեցի նրան, նա գնացել էր։ Տարբեր ժամանակաձևեր օգտագործելիս տարբեր իրադրություններ ենք ստեղծում։ Հայերենում դա լինում է ինքնաբերաբար, քանի որ դա մեր մայրենի լեզուն է, բայց անգլերենում իհարկե պետք է ուսումնասիրենք մանրամասն, որպեսզի կարողանանք օգտագործել համապատասխան ժամանակաձևը համապատասխան իրադրությունում։ Ժամանակաձև։ Անգլերենում ունենք 4 ժամանակ, որոնք են present ներկա, past անցյալ, future ապառնի, future in the past ապառնին անցյալում։ Այս 4-ը ժամանակներն էին։ Ունենք նաև ձևեր. Simple, pars, այն անցյալում կոչել ենք indefinite, անորոշ։ Continuous, շարունակական, կոչվում է նաև progressive. Perfect simple, վաղակատար pars, perfect continuous, վաղակատար շարունակական։ Ավելի պատկերավոր դարձնելու համար, եկեք պատկերացնենք, որ յուրաքանչյուր ձև մեկ անձ է, մեկ մարդ։ Եվ յուրաքանչյուր ձև ունի որոշակի հատկություն, որոնք դրսևորվում են տարբեր ժամանակներում։ Այսինքն ունենք 4 ձև, 4 մարդ եւ 4 ժամանակներ։ Ընդհանուր առմամբ ունենք 16 ժամանակաձև։ Անգլերենում ժամանակաձևերը 16-ն են, որոնց մենք առադառնանք մանրամասն մեր հետագա տեսանյութերում։ Սովորենք անգլերեն միասին։ Մնացեք մոտիվացված, կհանդիպենք։